Դուք դիտում եք հեռանկարի հերթական թողարկումը։ Հայաստանյան բոլոր լրատվական աղբյուրները այսօր խոսում են Ռուսաստանի Դաշնության նախագահի պետական այցի և դրան հաջորդող հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության օգոստոսի 20-ից 22-ը անցկացվելիք գագաթաժողովի մասին։ Այսինքն սկզբից հայ-ռուսական բանակցություններ, Ռուսաստանի Դաշնության պետական այց, որ ինքը հաջորդի արդեն ոչ պաշտոնական գագաթաժողովը։ Իմ զրուցակիցը քաղաքագետ ԱՊՀ երկրների ինստիտուտի Հայաստանի մասնաճյուղի տնօրեն Ալեքսանդր Մարկարովն է, բարի երեկո։ Բարի երեկո։ Նախապատությունը որին տա կարևորության տեսանկյունից։ Ռուսաստանի Դաշնության նախագահի պետական այցն է մեզ համար, Հայաստանի համար կարևոր, թե ոչ պաշտոնական գագաթաժողովը Հայաստանը։ Փորձենք գնալ հերթականությամբ, այն հերթականությամբ, որը նախատեսված է եղել այս միջոցառումներով, այսինքն պետական այցը, որը բնականաբար թվում է, որ ավելի կարևոր է, որովհետև դա բարձրագույն կարգի այցը, որը սովորաբար տեղի է ունենում պաշտոնավարության ընթացքում մեկ անգամ, պետական այցը դա ամենաբարձր տեսակի այցն է, իսկ հետո անցնենք արդեն երկրորդ հարցին, նաև ոչ թե կարևորության, այլ հերթականությանը։ Ինչ ակնկալիքներ ունի Հայաստանը պետական այցից։ Ըստ երևույթին ինչ է հայտնի։ Եկեք փորձենք գնանք այն բնութագրերի կամ այն դիսկրիպտորներով, որոնք արդեն հայտնի են եւ վերաբերում են այն այցին, որը տեղի է ունենում, որը սկսվելու է այսօր եւ շարունակվելու է որպես պաշտոնական այցը վաղվա ընթացքում։ Բնական է, որ այստեղ լինելու է քաղաքական էլեմենտը, լինելու է ռազմավարական, համագործակցային էլեմենտը եւ լինելու է տնտեսական էլեմենտը։ Պլյուս դրան մենք պետք է նշենք նաեւ մշակութային եւ պատմամշակութային էլեմենտը, որը տեղի է ունենալու վաղը Գյումրիում հայտնի մեմորիալի բացման ժամանակ։ Այսինքն մենք ունենք քաղաքական բաղադրիչ, այսինքն այն բաղադրիչը, որը վերաբերում է հայ-ռուսական համագործակցությանը, որը մենք անվանում ենք ռազմավարական, ինչը չի շղթում նաեւ ռուսաստանյան կողմը, լինելու է բաղադրիչը, որը վերաբերվում է ռազմավարական, ռազմական համագործակցությանը եւ լինելու է տնտեսականը, որը վերաբերվում է այսօրվա Կիրենկոյի կողմից ստորագրվող փաստաթղթին կապված ատոմային կայանի երկրորդ բլոկի կառուցման։ Իսկ բացի դրանից, որը սիմվոլիկ եւ կարեւոր, այսօր նաեւ Մեդվեդևը այցելելու է ցեղասպանության թանգարան ինստիտուտը եւ դա լինելու է եւս այցի կարևոր էլեմենտներից մեկը։ Հիմա պարոն Մարկարով, առանցքայինը որը համարել այստեղ։ Առանցքայինը երևի մենք պետք է համարենք եւ քաղաքական եւ ռազմական եւ տնտեսականը։ Մենք ունենք մի քանի բլոկեր եւ այս բոլոր բլոկերը մեր համագործակցության համար կարեւոր են։ Լավ։ Ոչ պաշտոնական գագաթաժողով, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության։ Ինչ է տալիս մեզ այս գագաթաժողովը Հայաստանում անցկացնել։ Եկեք մենք կարող ենք խոսենք սկզբից սիմվոլիզմի մասին քաղաքականության մեջ, տվյալ դեպքում սիմվոլիկ եւ նշանակավոր է, որ Հայաստանում հանդիպում են համագործակցող երկրների 5 նախագահներ, որոնք ընտրեցին այս ֆորմատը այս անգամ Հայաստանում, ոչ պաշտոնական ֆորմատը հանդիպման Հայաստանում, մի շարք հարցեր քննարկելու համար։ Բնական է, որ առաջնային նշանակությունը տիպապարագայում տրվելու է այն հակաճիկնաժամային կառավարմանը, որը կողմերը փորձելու են քննարկել եւ գտնել ինչ-որ մի նոր մոդուսը, հատկապես Ղրղզյան հայտնի դեպքերից հետո, եւ որտեղ պրինցիպը դեկաբրի սկզբնական շրջանում չի ցուցաբերել իր սկզբունքային դիտորոշումը եւ որոշ չափով պատասխանը եղել է որոշակի ուշացումով եւ տիպապարագայում միանշանակ է, որ այս կազմակերպությունը, որը պնդում է, որ պետք է լինի եւ տարածաշրջանային տարածաշրջանի անվտանգության պատասխանատու կազմակերպությունից մեկը, պետք է ավելի ակտիվ եւ ավելի արագ արձագանքի այն այդպիսի իրադարձությունների, որոնք տեղի են ունենում եւ չեն բացառում տվյալ տարածաշրջանում։ Ձեր կարծիքով ինչ որ բան է խանգարում կազմակերպությանը։ Ես չեմ ասում, ինչ խանգարում է, բայց ըստ երևության տիպապարագայում, ըստ երևության դեռ չկա մշակված քաղաքականությունը, թե ինչպես պետք է արձագանքի տվյալ կազմակերպությունը եւ հաշվի առնելով, որ հարաբերականորեն դա նոր իրավիճակն է, որի մեջ հայտնվել է այս կազմակերպությունը, նա պետք է մշակեն որոշակի սկզբունքները, թե ինչպես է արձագանքելու այս կազմակերպությունը տվյալ իրադարձությունների ժամանակ։ Եվ միաժամանակ այն հավաքական ուժերի քեսորը, որը պետք է ստացվի կամ ստացվելու շրջան կազմակերպության շրջանակներով, կարող հանդես գա որպես ինչ-որ մի էլեմենտ, որը կարող է կիրառվի կամ հանդես գա որպես զսպող մեխանիզմ համապատասխան կրիզիսային վիճակներում։ Գաղտնիք չէ, մենք հակված ենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը համարել մեր անվտանգության երաշխավորներից մեկը, թե չափազանցնում ենք։
Չէ, գաղտնիք չէ, դրա մասին բացահայտ խոսվում է եւ մեր քաղաքական գործիչների կողմից եւ բարձուժայի կողմից, որը կազմակերպության ղեկավարն է, դա չի թաքցում, այստեղ ոչ բացարձակապես ոչ մի գաղտնի չկա եւ ըստ երևության հաշվի առնելով այն ռազմական, ռազմավարական եւ ստրատեգիական ընդհանուր արման պրիորիտետները, որոնք դիվապարագայում կան Հայաստանում, դա դիտվում է որպես մեր անվտանգության համակարգի հիմնական կամ, չեմ, եթե ոչ հիմնական, այնպես կարևոր էլեմենտներից մեկը եւ այն հանգամանք որ ռուսաստանյան բազայի տեղողությունը Հայաստանում երկարացվելու է որոշ ժամանակով, ավելի երկար քան նախատեսված եղել նախկին պայմանագրով կամ պայմանագրի նախկին խմբագրությամբ, դա ևս մեկ անցքան ցույց է տալիս, որ տիվա կազմակերպության շրջանակներում Հայաստանում տեսնում է որոշակի հիմքերը սեփական անվտանգության համար, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության մեջ տեսնում է այս կազմակերպության դերը։ Այսինքն պայմանագրի երկարաձգումը անհրաժեշտ քայլերից մեկն է։ Պայմանագրի հետաձգումը տիվապարագայում մենք կարող ենք դիտարկել եւ որպես բիլետերալ հարաբերությունների որոշակի մասը, որը հաստատում է այս հարաբերությունները, այդպես նաեւ ինչպես նաեւ կոլեկտիվ անվտանգության էլեմենտներից մեկը։ Դա ինձ թվում է կարելի է դիտարկել եւ որպես բիլետերալ հարաբերությունների էլեմենտը եւ որպես ավելի լայն շրջանակներում գործող ունեցող անվտանգության երաշխիքը, անվտանգության եւ անվտանգության իրավիճակը կտարած աշխատանքը։